Առաջինի եթերում դուք դիտում եք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահների հանդիպումը կարող է կայանալ արդեն առաջիկա շաբաթներին, օգոստոսի վերջին կամ սեպտեմբերի սկզբին։ Թուրքական ահաբեր հեռուստաալիքի տեղեկություններով Էրդողանը ակնկալում է, որ Պուտինը կժամանի Թուրքիա։ Չի բացառվում, սակայն, որ Թուրքիայի նախագահն ինքը մեկնի Մոսկվա, եթե Ռուսաստանի ղեկավարը Թուրքիա չժամանի։ Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահներն օգոստոսի 2-ին հեռախոսազրույցի ընթացքում պայմանավորվել էին հնարավոր հանդիպման նախապատրաստման մասին։ Հաջորդ օրը Պուտինի մամուլի քարտուղարը հայտնեց, որ նախագահների հանդիպման վայրն ու ճշգրիտ ամսաթիվը կհամաձայնեցվեն դիվանագիտական խողովակներով։ Հյուրի հետ պարբերականն էլ օրեր առաջ գրել էր, թե այլ թեմաների թվում նախագահներն այս ամիս նախատեսված հանդիպմանը կքննարկեն Զանգեզուրի միջանցք նախագիծը, Թուրքիայի, Ադրբեջանի և Հայաստանի հարաբերությունները։ 44-օրյա պատերազմից հետո Թուրքիան առանցքային դերակատար է դարձել տարածաշրջանում։ Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները պաշտոնական Անկարայի հետ քննարկում են թե Վաշինգտոնը և թե Մոսկվան։ Արցախյան պատերազմի արդյունքում տարածաշրջանում հաստատուն տեղ գրաված Թուրքիան այլևս անշրջելիորեն կարևոր դերակատար է։ Ռուսաստանի ձեռքով մտել է տարածաշրջան և արդեն Ռուսաստանի ուկրաինական պատերազմի արդյունքում ազատ թողած տարածքները զբաղեցնում է իրենով, բազմաթիվ հարցեր էլ տնորինում միանձնյա։ Օգոստոսի 8-ին Թուրքիայի նախագահն Անկարայում մասնակցել էր Հանրապետության դեսպանների 14-րդ համաժողովին, հայտարարել, թե Հարավային Կովկասում այժմ հնարավոր է տևական խաղաղություն և կայունություն հաստատել։ Նա ընդգծել էր, Թուրքիան վերջին տարիներին դարձել է միջազգային կարևոր խաղացող, որի յուրաքանչյուր քայլին հետևում են։ Մենք միջամտում ենք մեր տարածաշրջանում իրադարձություններին, առաջնորդվելով Թուրքիայի շահով և օգտագործելով դիվանագիտության բոլոր միջոցները, կոշտ և փափուկ ուժի տարերը, հավելել էր Թուրքիայի նախագահը։ Էրդողանի խոսքով Թուրքիայի նպատակն է իր հարևանությամբ խաղաղության, կայունության և բարորության գոտի ձևավորել։ Այդ ճանապարհին մեր ամենակարևոր երկու գործընկերներն են լինելու երկխոսությունը և դիվանագիտությունը։ Մենք չենք ձգտում որևէ մեկի հետ կռվել կամ թշնամությունը մեծացնել։ Ընդհակառակը, մեր խնդիրն է ավելացնել մեր բարեկամների թիվը։ Մենք որևէ մեկի, հատկապես մեր հարևանների հետ չունենք որևէ խնդիր, որը հնարավոր չէ լուծել, նշել է Թուրքիայի նախագահը։ Թե ինչպես է լուծում խնդիրները հարևանների հետ Թուրքիան, կարծում ենք, կարիք չկա բացատրելու։ Դրանից մեկ օր առաջ Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել էր, թե Հարավային Կովկասում կայունության, անդորի, բարորության և անվտանգության համար խիստ անհրաժեշտ է, որ Թուրքիա-Հայաստան-Ադրբեջան-Հայաստան գործընթացները համակարգված առաջ ընթանան։ Նույն օրը Հակամ Ֆիդանը հեռախոսազրույցեր ունեցել Միացյալ Նահանգների պետքարտուղար Ենթոնի Բլինքենի հետ, քննարկել էին միջազգային, տարածաշրջանային և երկկողմ հետաքրքրության հարցեր։ Պաշտոնյաներն անդրադարձել են Հարավային Կովկասում իրադարձություններին, մասնավորապես Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Պետքարտուղարության հաղորդագրության համաձայն Բլինքենն ընդգծել է կողմերի միջև խաղաղ բանակցությունների կարևորությունը։ Օրեր առաջ Թուրքիան հայ-թուրքական կարգավորման գործընթացում կրկին նախապայման առաջ քաշեց, այս անգամ էլ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը։ Նախագահ Էրդողանն Անկարայում օգոստոսի 6-ին ընդունել էր Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովին, նրա հետ այլ հարցերի թվում քննարկել Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Թուրքական Անադոլոյի փոխանցմամբ Էրդողանը նշել էր, որ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացի համար կարևոր է Զանգեզուրի միջանցքի արագ բացումը և Ադրբեջանի հետ համապարփակ խաղաղ համաձայնագրի շուտափույթ իրականացումը։ Զանգեզուրի միջանցքը նաև արտգործնախարար Հակամ Ֆիդանն էր հիշել։ Անկարայում Բայրամովի հետ հանդիպումից հետո կայացած ասուլիսում Ֆիդանն ասել է, թե տարածաշրջանային անդորի և կայունության տանող ճանապարհն անցնում է համապարփակ խաղաղության պայմանագիր ստորագրելու միջով։ Դրա համար էլ Զանգեզուրի կապուղու բացումը մեծ կարևորություն ունի։ Սա տարածաշրջանի բոլոր երկրների օգտին մի զարգացում է լինելու։ Թուրք արտգործնախարարը հայտարարել էր, թե Թուրքիայի և Հայաստանի հարաբերությունների սառեցման պատճառը Ադրբեջանի տարածքների հայկական օկուպացիան էր։ Հայաստան-Թուրքիա հարաբերության խնդիրը աշխարհակաղակական էական խնդիր է, որ Թուրքիայի և աշխարհակաղակական ուժային այլ կենտրոնների հետ փոխհարաբերություն պայմանավորող էական գործոններից է։ Այդ պայմաններում Հայաստան-Ադրբեջան գործընթացին կապակցվածությունն Անկարայի համար դառնում է այդ հարաբերություններում հավելյալ խաղաքարտ, մանևրի հավելյալ հնարավորություն։
Այդ ամենից զատ Անկարան ունի թերևս Հայաստան-Ադրբեջան գործընթացը, Հայաստան-Թուրքիա գործընթացին կապելու ավելի լայն մի մոտիվ եւս։ Հայաստան-Թուրքիա հարաբերության հարցը, հնարավոր գործընթացը, որքան էլ ծավալվի կամ ընդանա երկու կողմերի ռազմաքաղաքական կշիռների անհամեմատելի տարբերության պայմաններում, այդուհանդերձ մի նվազագույն շերտով ստեղծում է փոխադարձ սուբյեկտային հավասարության իրավիճակ։ Անկարայի համար Հայաստան-Թուրքիա հարաբերության հարցը Հայաստան-Ադրբեջան գործընթացի հետ շահ կապելու հանգամանքը միտված է հենց այդ հավասարության անգամ նվազագույն մտնոլորտը ցրելուն, ձևավորելով ընկալումներ, որ Թուրքիայի հետ հարաբերությունը Հայաստանի համար կարևոր է լինել ընդամենը Ադրբեջանի հետ պայմանավորվելու համար ստացվող բոնուս։ Թուրքիայում նախագահական ընտրություններից հետո լարվեցին Անկարայի եւ Մոսկվայի հարաբերությունները, իսկ Վիլնյուսում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից հետո Էրդողանն այլևս կարիք չուներ սեթևեթել Ռուսաստանի հետ։ Գագաթնաժողովում, որտեղ հյուսիսատլանտյան դաշինքի անդամներն ամփոփիչ հռչակագիր էին ընդունել, Ռուսաստանին հռչակել որպես ամենալուրջ սպառնալիք, Թուրքիայի նախագահը նշել էր, թե 2025 թվականին ռուս խաղաղապահները պետք է հեռանան Ադրբեջանի Ղարաբաղի շրջանից։ Նրա խոսքով Ադրբեջանի, Հայաստանի եւ Ռուսաստանի 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ համաձայնագրով ռուսական խաղաղապահ զորախումբը պետք է Ղարաբաղում տեղակայված լինի 5 տարի։ 2025-ին Ռուսաստանը պետք է հեռանա այդ տարածքից։ Այդ է գրված համաձայնագրում եւ հավատում եմ, որ Ռուսաստանը կկատարի դրա պահանջը, հայտարարել էր Թուրքիայի ղեկավարը։ Ռուսաստանն Էրդողանի այս հայտարարությանն արձագանքել էր միայն 8 օր անց, հուլիսի 20-ին, չափազանց մեղմ տոնով։ ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել էր, թե Անկարան երակողմ հայտարարության կողմ չէ եւ հենց այդ փաստաթղթի հիման վրա է Ղարաբաղյան հակամարտության գոտում տեղակայվել ռուսական խաղաղապահ զորախումբը։ Անкара не является стороной заявления лидеров России, Армении и Азербайджана от 9 ноября 2020 года. Именно на основе этого документа в зоне Нагорно-Карабахского конфликта был размещен российский миротворческий контингент. И именно в этом документе четко очерчены как сроки пребывания контингента в регионе, так и параметры его возможного продления на очередной пятилетний период. Российские миротворцы, напомню, продолжают выполнять важную стабилизирующую роль в Нагорном Карабахе. Основная функция – это поддержание режима прекращения огня, боевых действий. С учетом сохраняющейся в регионе напряженной ситуации, его деятельность сейчас еще более востребована. Поддержание мира на Южном Кавказе отвечает интересам как Азербайджана и Армении, так и регионалов, как мне кажется, включая Турцию. В этой связи мы отмечаем слаженное взаимодействие с турецкими партнерами в рамках совместного российско-турецкого центра в Агдамском районе. Իսկ երբ Թուրքիան համաձայնվեց ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցությունը թույլատրել, Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը նախ փորձեց մեղմիկ հայտարարությամբ հանդես գալ, ապա եւ հայտարարեց, թե Թուրքիային չեն ցանկանում տեսնել Եվրոպայում։ Ռուսաստանի Դաշնային խորհրդի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահն ավելի հեռուն էր գնացել, հայտարարել, թե Թուրքիան չեզոք երկրից վերածվել է ոչ բարեկամական երկրի։ Վիկտոր Բոնդարևը Ազովի հրամանատարներին Ուկրաինային հանձնելու Անկարայի որոշումն անվանել էր սադրանք։ Բոնդարևը հիշեցրել էր Ուկրաինայի դեմ պատերազմում Թուրքիայի վարկը, անօթաչուներ տրամադրելը Ուկրաինայում բայրակթարների գործարանի շինարարությունը։ Որքան էլ Ռուսաստանը երբեմն նեղվի Թուրքիայի քայլերից, ստիպված է լինում համակերպվել, քանի որ վաղուց լուրջ կախվածության մեջ է հայտնվել Անկարայից։ Պուտին-Էրդողան այս ամիս նախատեսված հանդիպման օրակարգը հիմնական թեման ըստ ռուսական եւ թուրքական աղբյուրների ուկրաինական պատերազմն է լինելու։ Թուրքիայի նախագահը մտադիր է Պուտինին նոր առաջարկներ անել, թե հացահատիկի գործարքի, թե ընդհանրապես ռուս-ուկրաինական հակամարտության դիվանագիտական կարգավորման վերաբերյալ։ Հիմնականը Պուտին-Էրդողան առաջիկա հանդիպման ժամանակ իհարկե հացահատիկի գործարքն է լինելու, այն կնքվել էր Թուրքիայի եւ ՄԱԿ-ի միջնորդությամբ անցած տարվա հուլիսին։ Գործարքի շրջանակում ուկրաինական նավահանգիստների ցածահատիկ էր արտահանվում։ Այս տարվա հուլիսի 18-ին, սակայն, Մոսկվան հայտարարել է գործարքից դուրս գալու մասին եւ սկսել ինտենսիվ ռմբակոծել Ուկրաինայի նավահանգիստները, ինչից հետո Կիևն իր հերթին հայտարարել է, թե ուկրաինական ուժերը թիրախի տակ են վերցնում ռուսական նավերն ու Սևծովյան նավահանգիստները։ Մոսկվան միջդեռ հայտարարում է, թե կարող է վերադառնալ գործարքին, եթե օրինակ հանվեն մատակարարումները սպասարկող ռուսական բանկերի համար գործող
պատժամիջոցները։ Մոսկվային սակայն կարող են դուրս թողնել հացահատիկային գործարքից։ Ուկրաինան արդեն սկսել է իրականացնել արտահանումը, իսկ Թուրքիան իր տարածքում է աղում և առաքում ալյուրը, ահռելի օգուտներ ստանալով դրանից։ Դեռ օգոստոսի 8-ին պետք արտուղարության խոսնակ Մեթյու Միլլերի մամուլի ասուլիսում, պատասխանելով օգոստոսին Վլադիմիր Պուտինի Թուրքիա կատարած այցի մասին հարցին, ասել էր, թե ողջունում են Թուրքիայի դերը ստիպելու Ռուսաստանին կրկին միանալ Սևծովյան հացահատիկի նախաձեռնությանը։ Ուկրաինայի հարավ օպերատիվ հրամանատարության միավորված մամուլի կենտրոնի ղեկավարը հայտարարել է, թե ՄԱԿ-ի կամ Թուրքիայի որպես ՆԱՏՕ-ի հզոր խաղացողի և Սևծովյան երկրի երաշխիքները բավական են, որպեսզի գործի լիարժեք հացահատիկային միջանցքը։ Հացահատիկային գործարքը կարևոր է Անկարայի համար, քանի որ նա այդ գործարքի կարևոր միջնորդ լինելով զգալիորեն էական դեր է ստանձնում միջազգային հարաբերություններում, առավել ևս համաշխարհային պատերազմի այս ռեժիմում։ Պուտինի այցի ընթացքում կլինի փոխանակում Շվեդիայի անդամակցության արգելակումը շարունակելու դիմաց հացահատիկային գործարքի վերականգնում։ Մեզ համար անշուշտ այդ հարցերը էական են առաջին հերթին այն համատեքստում, թե դրանք որքանով և ինչպես են ազդելու Հայաստանին ու Արցախին առնչվող խնդիրների վրա։ Թուրքական դիվանագիտական աղբյուրը հայտնել է, որ Պուտինն ու Էրդողանը կքննարկեն նաև Հայաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի հարաբերությունների հարցը։ Այստեղ շատ կարևոր է թերևս այն, թե ում համար է ավելի մեծ հարցի արժեքը, բայց Պուտինի համար Շվեդիայի անդամակցության արգելափակման, թե Էրդողանի համար հացահատիկային գործարքի վերականգնման։ Այդ հարաբերակցությունը որոշակիորեն կկանխորոշվի, թե ով է պայմանական կամ հարաբերական զիջողի դերում լինելու Կովկասի հարցում։ Ռուսաստանը ստիպված է ռևերանսներ անել Թուրքիային, ընդհուպ որոշել են հյուպատոսություն բացել հյուսիսային Կիպրոսի Թուրքական Հանրապետությունում։ Թուրքական չճանաչված այդ տարածքի տրանսպորտի նախարարը հայտարարել է, թե հույս ունեն, որ իրենց տարածքում Ռուսաստանի դիվանագիտական գրասենյակի բացումն ի վերջո կհանգեցնի Մոսկվայի կողմից ինքնահռչակ հանրապետության անկախության ճանաչմանը։ Նրա խոսքով խորհրդային միությունն առաջինն էր, որ 100 տարի առաջ ճանաչեց Թուրքական Հանրապետությունը։ Հուսով եմ, որ նույնը տեղի կունենա իրենց դեպքում։ Եվ այս պահին տեսակապով զրուցելու եմ թուրքագետ Նելի Մինասյանի հետ, ում սիրով ողջունում եմ, շնորհակալություն մեզ միանալու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Եվ դիկին Մինասյան, հասկանանք Թուրքիայի դերի այս կտրուկ կաճը ինչ հետևանքներ կունենա մեզ համար, համեցեք։ Նախ, միջև մեր խնդիրներին անդրադառնալը, կուզենայի մի հետաքրքիր հոդվածի մասին խոսել, որը օրերս է լուստեցել թուրքական Սաբահ հերթում, և վերնագիրը այսպես էր, ուրեմն, հարցականով, հա, ձևակերպված, որ կփոխվի արդյոք Թուրքիայի արտաքին քաղաքական կուրսը, արտաքին քաղաքականությունը։ Եվ հեղինակը բավականին հետաքրքիր դիտարկումներ է կատարում, իհարկե հիմնականում Թուրքիան դիրքավորում է Արևմուտքի և Ռուսաստանի միջև, և հոդվածի վերջում գալիս է այն եզրակացության, որ Թուրքիան այս փուլում ավելի շատ փորձելու է հարաբերությունները կարգավորել Արևմուտքի հետ, այսինքն կրկին հեկնելու է դեպի Արևմուտք, և այդ պարագայում բնականաբար չի խզելու այսպես հարաբերությունները կամ լարվածության, չի գնա Ռուսաստանի հետ, այլ Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունները կբնորոշվեն որպես մրցակցային, համագործակցային հարաբերություն։ Տեսեք, այս բնութագրումը ռուս-թուրքական հարաբերությունների որպես մրցակցային, համագործակցային, այսինքն նրանք և միաժամանակ մրցակցում են տարբեր տարածաշրջաններում և ոլորտներում, և միաժամանակ գնում են որոշակի համագործակցություններ, այդ դա համընկնում է մի շարք տարածաշրջանների հետ, որոնց ստվում է նաև հարավկովկասյան տարածաշրջանը, երբ որ այստեղ լինելով իրենք պատմական առումով և նաև ռազմավարական տեսանկյունից մրցակիցներ, մյուս կողմից կարող են գնալ որոշակի համագործակցությունների, թերևս ինչ-որ առումով մենք այդ օրինակը տեսել ենք արդեն նախորդ տարիների ընթացքում, սկսած հատկապես 44-օրյա պատերազմից հետո, երբ որ
Ռուսաստան ավելի շուտ եթե տեղը բնութագրեի, որ ոչ թե գնում է համագործակցության, այլ ստիպված է լինում զիջել իր դիրքերը կամ քայլեր չձեռնարկել, որի արդյունքում էլ Թուրքիան արագ փորձում է հաստատվել այդ տարածաշրջանը։ Եվ դեպի Եվրոպա, Թուրքիայի ուղությունը միանշանակ կարող է դրական անդրադառնալ մեզ համար։ Տեսեք, դա կարևոր խնդիրներից մեկն է, որ Արևմուտքը միշտ փորձել է Միացյալ Նահանգների գլխավորությամբ կարգավորել հայ-թուրքական հարաբերությունները, որտեղ մեծ հաշվով առանց քը խնդիրների հայ-թուրքական հարաբերություններն են հանդիսանում եւ դրանց կարգավորումը։ Եվ բնականաբար հարաբերությունների կարգավորումով բավականին մեծ դիվիդենդներ կշահի։ Իհարկե, սա չի նշանակում, որ տարածաշրջանը կդադարի լինել մրցակցության գոտի կամ տարածաշրջանում թեկուս այլ ուժեր մրցակցության մեջ չեն մտնի, բայց համենայն դեպս մի կարևոր խնդրի հետ կապված Արևմուտքը առաջ կմնի եւ կարգավորի հարաբերությունները, բայց այստեղ ուզում եմ նշել, որ այդ փորձերը, որոնք որ եղել են նախորդ տասնամյակի ընթացքում, կոնկրետ Միացյալ Նահանգների կողմից նախաձեռնված երկու փորձը ավարտվել են անհաջող, այսինքն ոչինչ չի ստացվել դրանից։ Այն դեպքում, երբ որ 2009 թվականին կար նաև ռուսական կողմի հետ կոնսենսուսը, այսինքն աշխարհը ցանկանում էր կարգավորել այդ հարաբերությունները, բայց Անկարան չգնաց հարաբերությունների կարգավորման։ Եվ տեսեք, այս փուլում, երբ որ մենք այս 4-րդ փորձի ժամանակ տեսանք որոշակի գործընթաց, բայց այս օրերին այն նախագծերը, որոնք որ իբրև թե պայմանավորվածությունները ավելի շուտ պետք է կյանքի կոչվեին, մենք տեսանք, որ ըստ էության դեռևս տեղաշարժ չկա կամ այդ տեղաշարժը նկատելի չի, հա, որպես մենք ավանանք որ բնութագրումներ տալ դրան։ Անկարան իմ կարծիքով ավելի շատ կփորձի բոլոր խնդիրները պահել իր համար այսպես շահավետ գործնական պահին կողմերից որևէ մեկի հետ, այսպես էս բառը օգտագործեմ, առևտուր, հա, դիվանագիտական առևտուր կատարելու դեպքում օգտագործել եւ փորձել հասնել ավելի այսպես մեծ վիճումների իր համար, ինչն էլ փաստացի մենք տեսնում ենք այսօր։ Արևմուտքի հետ հարաբերությունների ջերմացումը ի հաշիվ ռուս-թուրքական հարաբերությունների ինչպես կարող է անդրադառնալ տարածաշրջանի վրա։ Տեսեք, գիտեք, շատ հետաքրքիր հարց եք տալիս, ես երկու այսպես առումով փորձեմ պատասխանել։ Նախ առաջին, Թուրքիան մի այդպես հետաքրքիր դերում է հայտնվել, երբ որ Արևմուտքի ու Ռուսաստանի այս արճակատման պայմաններում Թուրքիան կարծես թե մնում է այն հիմնական խողովակներից մեկը, որով այնուամենայնիվ կողմերը փորձում են համագործակցել։ Կամ ինչ-որ հարցեր քննարկել ավելի շուտ, եւ այստեղ տեսեք, օրինակ հացահատիկային գործարքի մասին ասեմ, որ նույն Արևմուտքը եւ Միացյալ Նահանգները այդպես Թուրքիային ըստ էության ամեն կարգի աջակցություն են ցույց տալիս, որպեսզի վերջինս կարողանա Ռուսաստանի հետ հասնել որոշակի կոնսենսուսի եւ պետքի վերականգնել այդ հացահատիկային գործարքը։ Այսինքն Արևմուտքը յուրահատուկ օգտագործում է, հա, Թուրքիային, որտեղ վերջինս ի վերջո հանդիսանում Արևմուտքյան այդպես բլոկների անդամ, եւ ինչքան էլ որ Էրդողանը փորձի իրականացնել քաղաքականություն, ինքնուրույն քաղաքականություն, միևնույն է դա սահմանափակ է եւ ըստ էության ստիպված է ի վերջո կրկին ենթարկվել արևմտյան, ուրեմն, կենտրոնների, մասնապես Միացյալ Նահանգների խաղի կանոնների էության մեջ։ Առաջինը սա է, որ Թուրքիային օգտագործում են փորձելով Ռուսաստանի հետ իրենց համար կարևոր գոնե ինչ-որ լծակներ պահել։ Այս պահին հացահատիկային գործարքի մասին է խոսքը։ Ընդ որում նշեմ մի հետաքրքիր հանգամանք, որ եթե տեղի ունենա այդ հանդիպումը Էրդողանի եւ Պուտինի միջեւ, դրանից կայացել անմիջապես հետո նախատեսված է Էրդողանի այդ արդեն սեպտեմբերին, հա, ուրեմն G7-ի գագաթնաժողովի շրջանակներին, որտեղ խոսվում է Բայդենի հետ հանդիպման մասին, եւ տեսեք, այսինքն Էրդողանը փաստացի դառնում է աշխարհում այն կարևոր լիդերը, հա, եթե այդ երկու հանդիպումները տեղ ունենան,
Բոսնիա ժամանակ եւ մի ԼՄ-ի լիդերի հետ հանդիպում նկատուն են Պուտինին եւ մյուսը ուրեմն Բայդենի անշուշտ ինչ որ բաներ կփոխանցի երկու կողմերին։ Սա առաջին, եւ երկրորդը, եթե մենք դիտարկենք այն հաղորդեքստում, որ տեղ ունեցող գործընթացների պարագայում Ռուսաստանը կորցնում է ազգային լծակներ հետխորթային ամբողջ տարածաշրջանում, այդու նաեւ մեզ մոտ Հարավային Կովկասում, եւ բնականաբար արևմուտքը ինքը շահագրգռված է, հա, որ ուրեմն Ռուսաստանը կորցնի այդ լծակները։ Եվ մյուս կողմից մենք չենք տեսնում այդքան մեծ ակտիվություն, որ արևմուտքը փորձի ամբողջությամբ վերցնել, հա, այդ խորթային տարածաշրջանները։ Այստեղ նկատուն եմ երկու տարածաշրջաններ՝ Հարավային Կովկասը եւ Կենտրոնական Ասիան, հետեւաբար դա փորձի իրականացնել իրեն ավելի այսպես մոտիկ երկրների միջոցով, իմ կարծիքով դա ցույցան է, ես այդ մասին բազմից եմ ասել, հետևաբար ինչ որ առումով Թուրքիայի գործողությունները մեր տարածաշրջանում կխրախուսեն արևմուտքի կողմից։ Եվ ամփոփելով Թուրքիայից նշում են, որ եթե Պուտինը չկարողանա գնալ Անկարա, ապա Էրդողանը կգնա Մոսկվա։ Ինչով է պայմանավորված թուրքական կողմի այս շտապողականությունը։ Տեսեք, մեկը ես նշեցի այդ G7-ի հանդիպման շրջանակը, եւ մյուսը հացահատիկային գործարքն է։ Իդեպ, ուրեմն ռուսական կողմը անդադ ռմբակոծում այն հատվածները, որտեղից որ պետք է դեր ունենա այդ հացահատիկի այսպես արտահանումը, ճիշտ էս ընթացքում որոշ նավեր դուրս են եկել եւ կա մամուլում այդպիսի տեղեկություն, որ ուղղակի ռուսական կողմը չի ռմբակոծել այդ նավերին, այսինքն դա իշխոր քաղաքական քայլ է եղել ռուսների կողմից, հակառակ դեպքում իրենք կարող էին այդ քայլը իրականացնել։ Եվ ըստ էության, ուրեմն փորձում են Ռուսաստանին գոնե այս հարցում վերել ընդհանուր այսպես սեղանի շուրջ ստացնել, այսպես ասեմ։ Եվ բնականաբար այս, եթե այս քայլը հաջողվի իրականացնել, Էրդողանը փաստացի կարևոր դիրքում կհայտնվի եւ շահավետ դիրքում կհայտնվի թե Ռուսաստանի համար, թե արևմուտքի համար։ Այստեղ դեռ չնշեմ, թե Թուրքիան անձնապես եւ ինքը Էրդողանը անձնապես ինձ շարունակեն ինչ-որ մեծ օգուտներ ստանալ այդ գործան։ Տեսեք, ուրեմն 3 միլիոն թերթը թուրքական գրում էր, որ դիվանագիտական բոլոր խողովակները աշխատեցնում են, որպեսզի օգոստոսի վերջին կամ սեպտեմբերի առաջին շաբաթը կազմակերպեն Պուտինի այցելությունը դեպի Թուրքիա, բայց կարծես թե ռուսական կողմը չի հաստատում այս լուրերը եւ ավելի շատ այսպես զգուշությամբ եմ մտնում եւ չկա այդպիսի տեղեկություն հստակ, որքան է թուրքական մամուլը փորձում այսպես նախապայմաններ ստեղծել, որ իսկապես այդ այցելությունը տեղի ունենա։ Եվ իմ կարծիքով այստեղ իրենք ուղղակի երկրորդ հատ արբերակ են գնացում, որ եթե այնուամենայնիվ Պուտինը որոշի չգնալ ուրեմն Թուրքիա, ապա Էրդողանը իր այցելություն կկատարի դեպի Մոսկվա, կրկնում եմ, որտեղ խնդիրները բավականին կարևոր են հատկապես Թուրքիայի համար։ Շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստատեսողներ, զրուցում էի թուրքագետ Հնելի Մինասյանի հետ, դուք դիտում էիք գլխավոր թեման, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին առայժմ։